Լավրովի այցը ես շատ եմ կարևորում այն առումով, որ Հայաստանը դեռ շարունակում է իր տնտեսական, ռազմական, քաղաքական հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ես այն մարդկանցից մեկն եմ եղել, որ մշտապես խոսել է նրանից, որ պետք չի թշնամացնել, հա, հայ-ռուսական հարաբերությունները։ Եվ այս իմաստով նաև սա ազդակ է, որ Ռուսաստանը չի կորցրել իր հետաքրքրությունը այս ռեգիոնում։ Եվ Ռուսաստանը փորձելու է պաշտպանել իր շահերը այս ռեգիոնում։ Այն հարցերը, որոնք պետք է լուծվեն, մարտահրավերները, որոնք կան Հայաստանի անվտանգության հետ կապված, ես այդ մարտահրավերների լուծումը չեմ տեսնում հեռավոր օվկիանոսից այն կողմ, եւ այդ մարտահրավերների լուծումը գտնվում է տարածաշրջանում, տարածաշրջանի երկրներում։ Ռուսաստան, Իրան, Թուրքիա, Ադրբեջան, Վրաստան,